Ողջույն, բարի գալուստ հայկական խոհանոց, այսօր առաջարկում եմ միասին պատրաստենք մատղաշկա ղամբով և սնկով շատ արագ պատրաստվող համեղ աղցան։ Մատղաշկա ղամբով և սնկով այս աղցանը կարելի ասել պատրաստվում է ակնթարթորեն և արդյունքում ստանում ենք շատ համեղ, թեթև դիետիկ աղցան։ Հայկական խոհանոցի հերթական համեղ բաղադրատոմսը դիտելուց առաջ խնդրում եմ հավանեք տեսանյութը և բաժանորդագրվեք, եթե մինչև այժմ չեք բաժանորդագրվել։ Աղցանը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է շատ քիչ բաղադրիչներ։ Պետք է օգտագործենք մատղաշկա ղամբ, կանաչ զող, մարինացված վարունգ, ընկույզ, թթվասեր, մարինացված սունկ և գազար։ Մեկ մեծ գազար անցենք ասնում քերիչի խոշոր անցքերով, խորանարդաձև կտրատում ենք մարինացված վարունգը։ Եթե ձեռքի տակ մարինացված վարունգ չկա, կարող եք փոխարինել թթու վարունգով։ Այս աղցանը համեղ է ստացվում հատկապես մատղաշկա ղամբով, սակայն կարող եք պատրաստել նույն աղցանը ձմռանը վերցնելով չինական կաղամբ։ Վարունգը և գազարը լցնում ենք աղցանամանի մեջ և մարացնում ենք կանաչ զոխը։ Այս աղցանի մեջ պետք է օգտագործենք միայն կանաչ զոխ, այլ կանաչիներ ավելացնելու անհրաժեշտություն չկա։ Մարացնում ենք մոտ 50 գրամ ընկույզ և սոխի հետ միասին ավելացնում ենք մնացած բաղադրիչների վրա։ Աղցանը պատրաստելու համար պետք է օգտագործենք մոտ 200 գրամ մատղաշկա ղամբ, որը պետք է բաժանենք խորանարդների։ Քանի որ մատղաշկա ղամբ բավականին հյութ է արձակում, այն շատ չենք մարացնում, որպեսզի աղցանը ստացվի խրխրթան։ Կաղամը նման ձևով կտրատելուց հետո ավելացնում ենք մնացած բաղադրիչների վրա, ավելացնում ենք նաև 200 գրամ մարինացված սունկ։ Բարեկամներ, աղցանի մեջ օգտագործվող բաղադրիչների ճշգրիտ չափաբաժինը, ինչպես միշտ կգտնեք նկարագրությունների բաժնում։ Աղցանի վրա ավելացնում ենք 1/2 թեյի գդալ համեմի եղացած սեր, աղ և սև պղպեղ ըստ ճաշակի և 2 ճաշի գդալ թթվասեր։ Թթվասերի փոխարեն ցանկության դեպքում կարող եք օգտագործել նյունչափ մայոնեզ։ Մեզ մնում է մի լավ խառնել աղցանը և մատուցել։ Կաղամբով և սնկով պատրաստվող այս աղցանը ստացվում է չափազանց համեղ, փորձել է պետք։ Դե ինչ բարեկամներ, այսօր էլ այսպիսի համեղ և թեթև աղցանի բաղադրատոմս, դուք էլ պատրաստեք այս տարբերակով և եղեք առողջ։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։